Ինչպես գիտեք, Ծառուկյանների ընտանիքը Քրիստոսի արձանի տեղադրությամբ կապակցությամբ հայտարարություն է արել։ Եվ այսօր ես հրավիրել եմ Մամլիասուլիսը ներկայացնելու, թե ինչու եմ ես որպես հայ քրիստոնյա մշակույթի գործիչ փորձում հայ ներկայացնել մասնակցության։ Ուզում եմ խոսել երկու կարևորագույն պատճառների, առիթների մասին, որ ես ներկայացնելով իմ մասնակցությունը ինչն եմ հիմք ընդունել։ Ուզում եմ խոսել նպատակի մասին, Քրիստոսի արձանի տեղադրման, այդ աշխատանքների իրագործման ճանապարհների մասին, խոսել նրա առավելությունների, վտանգների, վախերի և այն պարակտվածության մասին, որ հիմա տիրում է մեր հասարակության մեջ։ Ես կարծում եմ, որ մինչ այս պահ ոչ մի նման նախաձեռնություն չի եղել միաբանության, և ես այս գործընթացում տեսնում եմ միաբանության խորհուրդ։ Այդ իսկ պատճառով ծվել եմ այս աշխատանքին և կփորձեմ այսօր ձեզ ներկայացնել այն հիմնախնդիրները, այն կարևոր հետագա ծրագրերը, որ ես կապում եմ այս նախաձեռնության հետ։ Եվ խնդրեմ ի սկզբանե, որ չանձնորել ամեն ինչ, քանզի ես առաջին իսկ օրվանից իմ հանրային ելույթներում ես ասում եմ, որ ես չեմ անձնավորում և իմ անձնել չեմ անձնավորում այս խնդրի մեջ, ինձ համար շատ կարևոր է գաղափարը, որ գաղափարը վերջապես հնչեց։ Եվ վերջապես մենք կարող ենք իրականացնել հոգևոր մշակութային քաղաքականություն, համախմբելու մեր հասարակության։ Բարի։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր իմ նախկին հանրային ունեն ելույթներին արձագանքել են, թե դրական, թե բացասական, ես իրական հայտնում եմ բոլորի շնորհակալություն, որովհետև դուք ինձ ավելի օգնեցիք, որ ես ավելի համոզվեմ նրանում, ինչը որ ես այսօր ձեզ կներկայացնեմ։ Անգամ մի քանիսի մոտ բացասական արձագանքներում իրենք միտք են հղացել, որ ինձ օգնել է այսօր, ուրեմն ավելի հստակ ներկայացնեմ բոլորի ցանկությունները։ Այսօրվա մեր հավաքի կարգախոսը քրիստոնեության մշակույթը որպես միաբանության խորհուրդ։ Սա այս կարգախոսը իմ մոտեցումների, ներկայացող խնդիրների, այսպես ասած, հավաքական բովանդակային տարբերակն է։ Եվ քանի որ այս թեման սահման չունի, ես օրինակ գիշերը որքան որ փորձում էի մտածել նպատակները ինչպես եմ ներկայացնելու, ես ասում եմ, թեման սահման չունի, և ես փորձեցի իմ մտքերը նույնպես խմբագրել, բերել բովանդակային ինչ-որ տեսքի և այն տալ թղթի, և ես հիմա մի քանի օրինակներ, մի տասնյակ օրինակներ բազմացրած ունեմ, անկյունում դրված է, եթե հետո ցանկություն կունենաք օգտվելու, դրանից կարող եք վերցնել։ Ես հիմա նպատակը ընդամենը կընթերցեմ, որպեսի նախաբանը շատ երկար չլինի, որի մասին մենք ընթացս խոսելու ենք։ Քրիստոսի ուշարձան համալիրը ամփոփված է լինելու աստվածաշնչյան փիլիսոփայությամբ, տեսանելի կենսագրական դրվագներով, հիմնականում հարթաքանդակների տեսքով, այն երկրներում, որտեղ կա Քրիստոսի արձանը, նման ամբողջական համալիր գույություն չունի։ Ես փայլում ուսումնասիրելով, աշխարհում տեղադրված են հարյուրավոր Քրիստոսի արձաններ, հիմնականում խոսում են 21 կամ 23-ի մասին, ինչու են խոսում դրանց այդ արձանների մասին, որտեղ նրանք չափերով մեծ են և խոսում են հիմնականում չափերի մասին, բայց ոչ մի տեղ այլ բովանդակություն ես չեմ տեսել նրանք ցուցադրել են իրենց մոտեցումներում, այն ծառայի իր նորովի մոտեցումներով որպես ավանդական կարոշության ձև քրիստոնեության պահպանման, ամրապնդման և տարածման։ Քրիստոսի ուշարձան համալիրի կառուցումը կարևոր դերակատարություն կունենա համապատասխան համայնքի, հարակից շրջանների և մեր ողջ երկրի զարգացման համար։ Պատկերացնենք, ինչ կոմունիկացիաներ պետք է ստեղծվեն հասնելու այդ ուշարձան համալիրի կոտոր։ Դա շատ մեծ խթան կհանդիսանա նաև տնտեսության զարգացման։ Համալիրը իր տեսակով և ոճով հագեցած լինելով աստվածաշնչյան փիլիսոփայության տարբեր դրսևորումներով, ուխտագնացների համար ստեղծված համապատասխան պայմաններով, ենթակառուցվածներով, արդի տեխնիկական սարքավորումներով և հնարքներով աշխարհում կարող է դառնալ քրիստոնյաների բացառիկ հավաքատեղի։ Սա նույնպես շատ կարևոր թեմա է, որ ես ընդհանրապես ձեզ կներկայացնեմ։
այն կծառայի որպես միաբանության խորհրդանիշ ոչ միայն հայ ժողովրդի համար, այլ քրիստոնյա աշխարհի համար։ Հուշահամալի կարողություն մեր իրականության մեջ խթանք հանդիսանա ներկայումս պարակտված հասարակությանը միավորելու հավատքի հայ առաքելական եկեղեցու շուրջ։ Փաստերը գիտենք, նորից ես ընթացս խոսելու եմ առադառնալու այս թեմաներին։ Հուշահամալիրի առկայություն ունենալով համապատասխան գործիքակազմ ռազմավարական տեսանկյունից կարող է նորովի գրավել աշխարհի ուշադրությունը դեպի հինավուրց Հայաստան, քանի որ համալիրի յուրօրինակ փիլիսոփայությունը իրեն ներկայացնելու է համամարտկային արժեք, եւ այն առավել շոշափելի դարձնելու համար պետք է կառուցմանը ներդրավել քրիստոնյա աշխարհը ներկայացնող տարբեր շնորներ ունեցող մարդկանց, հայտարարել ուղղակի եւ հենց շինարարությունը դարձնել որպես ուխտագնացություն, եւ բոլորը կարող են ունենալ իրենց մասնակցությունը, որը դիտարկվի որպես ուխտ, որպես ուխտագնացություն նաեւ դեպի Հայաստան։ Առաջին իսկ այից մենք կարող ենք այդ խորհուրդը մեր մեջ կրել։ Եվ շարունակելու ես ուզում եմ խոսել այն վտանգների մասին, որ տիրում եմ ես, ես ուզում եմ խոսել մեծ Թուրանի մասին։ Ես նաև խնդրին վերաբերվել եմ բոլոր կողմերից։ Այո, մենք բոլորս գիտենք, որ վերջին ժամանակները շատ է ակտիվացել, որ են մեծ Թուրանի գաղափարը թրկալեզու և հատկապես Թուրքիայի կողմից, և ընդհուպ նրանք այս վերջերս արդեն ցուցադրում են մեծ Թուրանի քարտեզը, որի վրա չկա Հայաստան։ Ցավալի է, բայց դա փաստ է, և նրանք շատ ակտիվացել են այս հարցում։ Արձանը տեղադրելու ամենապարզ պատճառաբանությունը հարգելներս նա է, որ մենք առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք և առաջինն ենք պետականորեն ընդունեցինք քրիստոնեությունը։ Սա ամենապարզ պատճառներից մեկն է։ Ուզում եմ ասել, որ 2020 թվականի թուրք-ադրբեջանական սանձազերծած պատերազմը փոխեց մեր առաջնահերթությունները ծառացած խնդիրների հանդեպ, որովհետև խնդիրները տեղափոխվեցին։ Եթե մենք շատ-շատ հարցերում գնում ենք դեպի զարգացում, ապա պատերազմը փոխեց բոլոր մեր պատկերացումները խնդիրների առաջնահերթության։ Ուստի մեր ռազմավարությունը պետք է փոխել բոլոր ոլորտներում, և վստահ եմ, որ մեզ Թուրանի դեմ պայքարի դեմ այս հուշարձան համալիրը, որպես սեպ կարա նաև հանդիսանա դեմ պայքարի։